Բարևորենք մաղթում ձեզ մեր բարեկամ հեռուստադիտողներ, ուզում ենք այսօրվա մեր եթերի ժամանակ մի կողմ թողնեք բոլոր քաղաքական քննարկումները եւ այլեք ձեր ժամանցն հետաքրքիր։ Իրավացի ես Դիանա։ Կարծես վերջին շրջանում մենք շրջապատում ենք միմյանց քաղաքագետները, այն էլ հիմնականում համացանցային։ Իհարկե դա արդեն մեծ խնդիր է, բայց չէ որ այսօրվա մեր եթերը ամենևին կապ չունի այդ ամենի հետ, իսկ դու գիտեիր, որ այսօր Գվենայի անկախության օրն է։ Գիտեմ նաև, որ այսօր աշխարհը տոնում է ուժ չգործադրելու միջազգային օր, ինչը նշանակում է, որ խոսքը միշտ ավելի մեծ դեր ունի մեր բոլորի կյանքում։ Նկատել ես, Տաթևիկ, մենք ինքներս միշտ փորձում ենք տոնել, փնտրել եւ սկսում ենք վերագրել այն մեզ։ Իհարկե, դա մենք ուտող, խմող, կենաց ասող ազգ ենք, անգամ խնջույքների ժամանակ չես նկատել, թե որքան երկար են լինում կենացները։ Լավ, մի կողմ թողնենք այս ամենը եւ անցնենք մեր բուն թեմային։ Դե ինչ կարծում եմ, ըստ մեր ծրագրի այս պահին մեր սիրելի հեռուստադիտողները պետք է վայելեն երաժշտություն, իսկ մենք այդ ընթացքում պետք է դիմավորենք մեր հյուրերին։ Կատարումից հետո ձեզ սպասում են հետաքրքիր հարցազրույցներ, այնպես որ մնացեք հանրայինի հետ։ Ինչպես եւ խոստացել ենք, այժմ մենք մեր տաղավարում արդեն մեր հյուրի հետ ենք։ Մինչ մեր հյուրին ներկայացնելը, խոսենք այն մասին, թե ինչպիսի զարկ են ստացել վերջին շրջանում Արցախում միջոցառումներն։ Օրինակ, վերջին 1 շաբաթվա ընթացքում մշակութայինից սկսվեցին միջոցառումները եւ եզրափակեցին առողջապահությամբ։ Կարծում եմ, այդ փաստերը խոսում են մեր քաղաքի ակտիվ կյանքի մասին։ Այսօր կխոսենք կատաղության դեմ պայքարի օրվա մասին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը սեպտեմբերի 28-ը հրճակել է որպես կատաղության դեմ պայքարի համաշխարհային օր, որը խթանում է կատաղության մասին ինֆորմացիա հայտարարմանը, հիվանդության կանխարգելմանը եւ վերացմանը։ Այս տարի կատաղության դեմ պայքարի օրվան նվիրված Շուշի տեխնոլոգիական համալսարանում ուսանողների համար անցեկացվել բաց դաս, որը վարել է հանրապետական անասնաբուժական լաբորատորիա ՊՈԱԿ-ի տնորեն, անասնաբուժական գիտությունների թեկնածու Բուհի ավակ դասախոս Ֆլորա Իսկանդարյանը։ Եվ հենց այս պահին մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք Ֆլորա Իսկանդարյանին։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն հրավերի համար, բարի երեկո։ Շատ լավ, անցնենք մեր բուն թեմային։ Կարող եք բացատրել, ինչ հիվանդություն է կատաղությունը։ Նախ եկեք սկսենք նրանից, թե ինչու ծագեց նման միջոցառում անցկացնելու միտքը, միթե այդքան շատ են մեր շրջապատում այդ խնդիրները։ Հատուկ է ընտրվել այդ հիվանդությունը, դա պատահական չէ, քանի որ սեպտեմբերի 28-ը արդեն նշեցիք, նշվում է կատաղության դեմ պայքարի համաշխարհային օր, եւ ես ընթացքում կպատմեմ, թե ինչու է այդպես։ Այո։ Եվ կատաղությունը հանդիսանում է սուր ընթացքով վարակիչ վիրուսային հիվանդություն, որը ախտահարում է բոլոր կաթնասուն կենթայիներին, վարակվում է նաեւ մարդը, եւ ախտահարելով նյարդային համակարգը առաջացնում է անթամալուծություն, ջղաձգումներ եւ կենթանու եւ մարդկանց մոտ մահը անխուսափելի է։ Ինչպես գիտենք, կատաղություն հիվանդությունը անասնապահության մեջ առանձնապես մեծ վնասներ չի կրում, այնուամենայնիվ այդ հիվանդությունները մեծ ուշադրություն է տրվում, նկատի ունենալով նրա բացառիկ վտանգավորությունները։ Ինչով է դա պայմանավորված, ինչպես կարելի է կանխարգելել այդ իրավիճակը։ Արդեն ասացի, որ կատաղությունը լինելով վիրուսային հիվանդություն, այդ հիվանդության հարուցիչը վիրուս է, որը թափանցելով կենթանու կամ մարդու օրգանիզմ ախտահարում է նյարդային համակարգը, եւ ժամանակին բուժկանխարգելիչ միջոցառումներ չձեռնարկելու դեպքում մահը 100%-անոց ելքով է, մահվան ելքով է վերջանում։ Դրա համար մեծ ուշադրություն է դրվում թե առողջապահության եւ թե գյուղատնտեսության ոլորտի աշխատողների կողմից։ Իսկ մարդկանց համար վտանգավորությունը ինչու՞ ներկայանում։ Մարդու համար, որը մեծ վտանգ է։ Մարդը վարակվում է կատաղած կենթանու կծելու միջոցով կամ խայթելուց։ Այսինքն մեղուներն էլ ունեն։ Ոչ, հակվածություն, դա հատկապես կաթնասուն կենթանիների ուրեմն վարակիչ հիվանդություն է, ընկալնակ լինելով բոլոր կաթնասուն տաքարյուն կենթանիները, հատկապես վտանգ են ներկայացնում թափառող շները, վայրի կենթանիները, կրծողները, որոնք մարդիկ շփվելով այդպիսի կենթանիների հետ արդեն վտանգի տակ են։ Միանգամից ասված այդքան ճիշտ չի, կծելու դեպքում է տեղի ունենում վարակումը։ Երբ որ շունը կծում է երեխային կամ ինչ տանում են հիվանդանոց, միանգամից այդ բոլոր սրսկումները կատարում են, որ կատաղությամբ չվարակվի այդպես։ Հա, միանգամայն ճիշտ է, քանի որ միակ պայքարի միջոցը մարդու համար դա է, շունը կծելուց հետո կամ այլ կենթանիներ հարձակվելու
ուղղությունից հետո շնագայլերը օրինակ եղել են դեպքեր աղվեսների հարձակումից հետո պետք է անմիջապես դիմել բուժհաստատություն, բայց նախքան դիմելը կարելի է վերքը լվանալ օճառաջրով հոսող ջրի տակ մի 5-ից 15 րոպեվա ընթացքում, որպեսզի մաքրել վիրուսների քանակը մի քիչ քչանա, այնուհետև անհապաղ դիմել բժշկի եւ ժամանակին օգնությունը, բժշկական օգնությունը, մասնագիտական 100%-անոց արդյունավետ է։ Շատ լավ։ Կատաղության դեմ պայքարի եւ կանխարգելման տվյալներով ամեն տարի աշխարհում մահանում են մարդիկ, որոնց թիվը տարեստարի ավելանում է։ Վերջին շրջանում կան թարմացված տվյալներ, թե այդ հիվանդությունից ինչքան մարդ է մահանում։ Ըստ տվյալների, այո, ասում են, որ ամեն տարի մահանում է 55,000-ից մոտ 70,000 մարդ աշխարհում, եւ այդ մահացության թիվը հատկապես մեծ է Հնդկաստանում, այնտեղ տարեկան մահանում է 20,000 մարդ։ Իսկ ինչու է դա պայմանավորված։ Հնդկաստանի տնտեսական վիճակից ելնելով, ոչ միայն Հնդկաստանը, նաեւ Աֆրիկյան եւ Ասիական երկրներում է տարածված։ Հնդկաստանում ավելի շատ, քանի որ այնտեղ թափառող շների, փողոցային շների հետ խնդիրներ են, տարածված է եւ պայքարը չի տանվում, որոշ կրոնական նաեւ նկատառումներից ելնելով, եւ պետք է ասեմ, որ այդ մահացությունների 40%-ը բաժին են գնում միջև 14 տարեկան երեխաներին, այսինքն փոքրերին։ Փոքրերը, հա, իրենց չիմացության պատճառով ավելի շատ հակված են, շուն են տեսնում երբ մոտենում են սկսում են խաղալ հետը, իսկ մեծերը միանգամից վազում են։ Ահա այդ վտանգը բավականին մեծ է, հիմնականում այդ վտանգը լինելով, որ երկրներն են առաջինը արձագանքում, այսինքն ինչպես են արձագանքում այդ շներին, գիտեմ, որ կարող են փակել կամ ինչ-որ բան չէ, որ այդ քանակ այնքան մեծ է, որ չեն կարող բոլոր շներին փակի տակ պահել, ինչ որ կանխարգելման ինչ որ միջոցներ, այսինքն ինչ որ սրսկումներ, որպեսզի կատարվեն, որ մարդիկ չվարակվեն կամ գուցե կենթանիները, կան նման բաներ։ Ասենք Հնդկաստանում ինչ միջոցների են դիմում, որպեսզի այդ ամենը կանգնեցնեն։ Հնդկաստանը նույնպես, ինչպես բոլոր զարգացող մնացած երկրները, նաև զարգացող երկրները պայքար տանում է թափառող շների դեմ, հիվանդության կանխարգելման դեմ։ Դրանք մեծ մասամբ միջազգային կազմակերպություններ են, միսիոներներ են, կատաղության դեմ պայքար իրականացնող մարդիկ, որոնք հատուկ ծրագիր ունեն մինչև 2030 թվականը կատաղությունից առաջացած մահվան դեպքերը մարդկանց մեջ վերացնել, լիկվիդացնել։ Շատ լավ, մի քիչ խոսենք այն մասին, կատաղությունը որպես այդպիսին, երբանից էի հայտ եկել, շատ հետաքրքիր է կարծում եմ իմանալ։ Կատաղությունը, այդ հիվանդությունը մարդկանց մոտ հատկապես դեռ հայտնի է եղել մեր թվարկությունից առաջ 2000 թվականներին, այն ժամանակ հիշ չէին դեպքերը, երբ որ մարդ գծվում էր կենթանու կողմից, ինքնասպաներ լինում կամ մահանում էր, եւ միայն բայց արդեն 19-րդ դարում, երբ որ Լուի Պաստյորը հենց իր անվան հետ է կապված սեպտեմբերի 28-ը, որ նշում են համաշխարհային օր պայքարի դեմ, հայտնաբերեց կատաղության դեմ պատվաստումը, վակցինան, եւ առաջինը հենց այդ թվականին 1885 թվականին կիրառվեց մի 9-ամյա տղայի վրա, որը վնասվել էր կատաղած շան կողմից, եւ նրա մայրը խնդրում էր, որպեսզի իր որդու կյանքը փրկի, այսպիսով այդ ներարկումը դրական ազդեցություն թողեց եւ երեխան ողջ մնաց։ Հետագայում տասնյակ մարդիկ գալիս էին ստանալու այդ պատվաստումը, եւ այդ պատվաստումը ստանալուց հետո, հայտնագործելուց հետո արդեն հայտնի դարավ հիվանդության բնույթը, որ այն վիրուս է, վարակիչ, եւ վարակումը հատկապես տեղի ունենում կծելու միջոցով, երբ որ կենթանու թուքը ընկնի մարդու արյան մեջ։ Իսկ միայն կենթանին կարող է մարդուն վարակել, թե մարդիկ միմյանց ևս կարող են վարակել ինչ որ ձև արյան, մարդկանց վարակումը, մարդը մարդուն վարակումը դա շատ հազվադեպ երևույթ է, իհարկե բժշկական միջամտությունների ժամանակ, ամփույթ բժշկական միջամտությունների ժամանակ կարող է դա լինել, իսկ գործիքների ոչ ստերիլ պահպածից, այնպես լինի, որ հանկարծ արյունը մեկի արյունը արյունի միջոցով կամ էլ բացառվում է, բայց լինում են նաև դեպքեր, որ մարդը մարդու վրա հարձակվի իր այդ կատաղության նոպայի ընթացքում։ Շատ լավ, մի քիչ խոսենք այն մասին, թե ինչպես մարդիկ հասկացան այդ հիվանդության վարակի մասին։
հենց այն տարիներից, ինչպես հասկացան, որպեսզի կանխարգելեն այդ արդեն նկատեցին, որ երբ որ կատաղած շունը հարձակվում է մարդու վրա, այդ նույն նշանները տեղի ունենում նաև մարդու հետ, պաստորեն, որ ինքը ինֆեկցիոն հիվանդություն է, արդեն բացահայտվեց, նաև փորձարեցին առողջ շանը վարակեցին կատաղած շան թքով, Եվ շան մոտ նույնպես բացահայտվեց այդ նշանները, դա նույնպես եղել է 1800-ական թվականներին, դրանից հետո բացահայտվեց վիրուսի առկայությունը այդ հիվանդության մեջ։ Դե երևի ինչպես մնացած հիվանդությունները, կատաղություն հիվանդությունը երևի նույնպես ունի իր գաղտնի շրջանը, ինչպիսի կանխանշաններ ունի այդ հիվանդությունը, արդյոք ունի կամ չունի։ Ես լինելով մասնագիտությամբ անասնաբույժ ու կենդանիների վրա եմ ավելի շատ աշխատում, կենդանիների հետ եմ աշխատում և ընդհանրապես այդ հիվանդությունը զոոնոզ հիվանդություն է, կենդանիներն են ավելի շատ հիվանդանում, ուսումնասիրված է հիվանդության նշանները շների մոտ, քանի որ շները առավել շատ վարակվող կենդանիներն են, հակված են վարակվելու և մարդը սիրելով շուն, պահելով բոլորը շուն, ավելի շունը վտանգ է ներկայացնում մարդու համար, Եվ շան մոտ նշանների իհարկե հիվանդության գաղտնի շրջանը դեռ ասեմ, որ կարող է տևել 1 օրից մինչև անգամ 1 տարի, նույնը նաև մարդու մոտ։ Չեն կարող, այսինքն չենք կարող հասկանալ այդ հիվանդությունը հիմա կատաղվածության հիվանդությունը։ Մասնագետները արդեն մասնագիտական զննում կատարելուց 10 օր հետո, 15 օր հետո նշանները կարելի է հալինել, բայց կարող է թաքնված մնալ հիվանդությունը, քանի որ գաղտնի շրջանը կապված է նրանից, թե որ մասից է տեղի ունեցել այդ խայթոցը, եթե օրինակ գլխի հատվածում կամ ձերքի հատվածում է վնասվածքը, ավելի արագ է տեղ ունենում, իսկ ոտից գծելու դեպքում ավելի ուշ կհասնի վիրուսը նյարդային համակարգ ուղեղ։ Եվ շների մոտ նշանները հիվանդության արտահայտվում են տարբեր ձևի, կարալինի անզուսպ ձև ընդհանա, ասինքը խաղաղ նշաներ չլինեն, կամ էլ ավելի ագրեսիվ ձևով լինի, ուրեմն սկզբից շունը իան շատ հանգիստ է պահում, չափից ավելի քնքուշ, անընդհատ լիզում է տիրոջ ձերքերը, հոտոտում, որը մարդկանց շփոթեցնում է, եթե դու անտեղյակ ես, չգիտես ինչ կարող է լինի, արդեն այդ շունը հենց այդ ընթացքում վարակիչ է հանդիսանում։ Այնուհետև կարող է վարակվել մի անգամ։ 3-4 օր հետո նոր սկսում է շան մոտ ագրեսիվ նշանները, որ ավելորդ հաճում է արդեն իրեն ծանոթ առարկաների վրա, պատրանքի զգացում է առաջանում մոտը, ձգտում է կապը կտրել, հարձակվում է տիրոջ վրա, արդեն այդ դեպքում պարզ են նշանները։ Պաստորեն, դա միֆ է, որ շները իրենց տերերի վրա չեն հարձակվում։ Իհարկե։ Եվ կարևոր նշանը, որ կուզեի բոլորը իմանան, դա ջրվախությունն է, որ շների մոտ, այլ կենդանիների մոտ արտահայտվում է, ջրից վախենում են, չեն կարողանում ջուր խմել, դրա համար հին անվանումը կատաղության հիդրոֆոբիա է, որը նշանակում է ջրվախություն, ջրի հանդեպ վախարարչ։ Հույները այդպես են անվանել, նաև ասում են լիսա հիվանդությունը, լիսա վիրուս, որ նշանակում է բրնի կամ ռաբիես խելագարություն է թարգմանվում։ Բացի նրանից, որ հասկացանք պետք է դիմել բժշկի, բայց մինչ բժշկի դիմելը, երբ տերը նկատում է, որ իր շունը կամ մի այլ կենդանի հիվանդ է, ինչ քայլերի պետք է դիմել։ Բացի այն, որ առանձնացնել այդ շանը։ Ճիշտ ասած, առաջերթին պետք է առանձնացնել շանը, պետք է անմիջապես դիմել անասնաբուժին։ Ցանկացած կենդանու, բացի շունից։ Ցանկացած կենդանու, քանի որ բոլոր կենդանիները կարող են վարակվել, արդեն շները, կատուները, խոշոր եւ ջրավոր կենդանիները, մանր, բոլոր գյուղատնտեսական կենդանիները։ Ուրեմն տարօրինակ պահվածք նկատելու դեպքում ամեն անհապաղ պետք է դիմել անասնաբուժի, մեկուսացնել շանը եւ կամ այլ կենդանուն եւ մի 10-15 օր հսկողության տակ պահել նշանները հաստատելու համար կամ հետազոտվող նմուշ ուղարկել լաբորատորիա ախտորոշելու համար, կա հիվանդությունը թե չկա։ Շատ լավ, այս պահին առաջարկում եմ փոքրիկ դադարանենք և տեսահոլովակ դիտելուց հետո մենք կվերադառնանք տաղավարը և կշարունակենք մեր հետաքրքիր զրույցը։ Մնացեք մեզ հետ։ Հեռուստադիտողներ, մենք կրկին եթերում ենք եւ այս պահին շարունակում ենք մեր հետաքրքիր զրույցը։ Այս պահին կուզեի խոսենք այն մասին, Արցախում եւ Հայաստանում հանդիպում են կատաղության ախտորոշման գրանցված դեպքեր, ինչպես կարելի է նվազեցնել կատաղությամբ վարակվելու ռիսկը։ Կատաղությունը հանդիսանալով օջախային հիվանդություն, եւ քանի որ հիվանդանում են բոլոր տաքարյուն կենդանիները, իսկ վարակիչ կենդանիները հանդիսանում են կատաղության վիրուսի պահեստարան, հնարավոր է ժամանակ առ ժամանակ կատաղության դեպքերի արձանագրությունը, թե մեր երկրում,
թե Հայաստանում, իսկ պայքարի դեմ պետական ծրագրերի ծրագրեր են իրականացնում, ամեն տարի իրականացվում են շների պատվաստումներ ռաբիկան պատվաստանյութով, որը հանդիսանում է շատ արդյունավետ, և եթե ճիշտ հրահանգով կատարել բոլոր ներարկումները, ապա զերծ կմնանք այդ հիվանդությունից, այո։ Շատ կարևոր։ Իսկ հա վարակված կենդանիներին կարելի է ինչ-որ ձև փրկել կամ գուցե վերամշակման աշխատանքներ տանել։ Ցավոք, հիվանդ կենդանին արդեն եթե հիվանդության նշանները արտահայտվել է, բուժման որևէ միջոց մշակված չէ, դեռ այդպիսի բան չի եղել, և կենդանիներին այդպիսի կենդանիների ոչնչացնում են դիակը այրում։ Իսկ որպեսի, եթե կա կասկածանք, որ կենդանին հարձակվել է մեկ այլ վայրի կենդանու կողմից, կարելի է այդ կենդանիների ուրեմն ուղարկել սպանդի, և մսեղիքը, ներքին օրգանները ուղարկել արդյունաբերական մշակման։ Իհարկե, եթե չկան կլինիկական արտահայտություն հիվանդության, և եթե այդ կծվող ում կողմից կծվել է, գիշատիշ կենդանու կողմից, նույնպես չկան հիվանդության նշաններ, որը ավելի բարդ է ճիշտ ժամանակին ախտորոշելու համար։ Այսինքն Արցախն ունի նման պայմաններ։ Ունենք վերամշակման գործարան, ՄՍ-ի կոմբինատը, և հարկ եղած դեպքում ինձ թվում է կարելի է դիմել։ Իսկ առաջիկայում հիվանդության վերացման ուղղությամբ ինչ միջոցառումներ են ձեռնարկվում։ Ընդհանրապես հիվանդությանը մեծ ուշադրություն է տրվում, և գյուղատնտեսության նախարարությունը անընդհատ հետամուտ է լինում այդ հիվանդության վերացմանը։ Առաջին հերթին պետք է յուրաքանչյուր մարդ կենդանի պահելով, լինի դա ընտանի կենդանի, թե գյուղատնտեսական կենդանիներ, հետևի իր կենդանիներին, պետք է կատարել ժամանակին պատվաստումներ։ Եվ կենդանիների մոտ տարօրինակ վարքագիծ նկատելու դեպքում անհապաղ դիմել անասնաբուժին։ Իսկ պետության կողմից պետական ծրագրեր են իրականացնում, ինչպես արդեն ասեցի, վակցինացումը, որը նույնպես քաղաքացիների նախաձեռնությունն էլ պետք է այդտեղ լինի, որ դիմեն, պահանջեն, որպեսզի իրենց շունը, կատուն ստանան այդ պատվաստումները։ Միանշանակ, այսօր կարծես թե շատ մոդայիկ է, երբ փոքրիկները ուզում են տանը շունիկ պահել, և ծնողները գնում են շուն և վստահում են իրենց բալիկին, որպեսզի այդ շնոց զբաղվի, այսպես ասած։ Իսկ մեր քաղաքում կարող է փոքրիկը, ասենք, դիմել ձեզ, երբ շունիկը իրեն վատ է զգում, կարող եք դուք օգնություն ցույց տալ փոքրիկին։ Հա, իհարկե, նախ շունը գնելուց պետք է ուշադրություն դարձնել շան կլինիկական նշաներին, ասինքն առողջ շուն գնել, վստահ լիներ, որ շունը առողջ է, պահել հսկողության տակ։ Այնուհետև շունը, երբ որ լրանում է նրա 2 ամսական հասակը, պետք է սկսել պատվաստումները անել ժամանակ առ ժամանակ։ Այսինքն դրանք մոտ այդ ամենը կարողանում են անել։ Այո, անպայման անում են դրանք, հա։ 6 ամիս հետո կրկնակի պատվաստել, 1 տարի հետո, միջև որ ինքը ձերքերում կայուն իմունիտետի ստվում է, մեր քաղաքում բոլոր շուն պահողները հետաքրքրված են, եթե պահում են շուն, ուրեմն սիրում են այդ շանը, և պետք է հետևեն նրանց առողջությանը, տեղեկացված լինեն շան համար և իրենց անվտանգության համար։ Նշանակ։ Իսկ ինչպիսի ծրագրեր ունեք իրականացնելու առաջիկայում հիվանդությունը վերացնելու նպատակով, ուղղությամբ։ Ընդհանրապես պետք է, եթե գյուղատնտեսական կենդանիների մասին խոսենք, նոր կենդանիներ ներմուծելից, ձեռք բերելիս, պետք է դրանք պահել կանխարգելիչ կարանտինային պայմաններում, 30 օրվա ընթացքում հսկողություն սահմանել։ Այնուհետև կենդանիներ ձեռք բերելիս հաշվի առնել այդ տնտեսության ապահովության վիճակը, նաև այն տնտեսությունները կամ տարածքները, որտեղ երբևէ գրանցվել է կատաղություն հիվանդությունը, պետք է հաշվառել համապատասխան համաճարակաբանական գրանցամատյաններում, և տարվա համար պլան կազմելիս կատաղության դեմ պայքարի, նաև ընդգրկել այդ տվյալները, քանի որ օջախային հիվանդություն լինելով, որպեսզի իմանան 1 տարի առաջ, 2 տարի առաջ տարածքում եղել է կատաղությունը, և ավելի ուշադրություն դարձնեն։ Իհարկե պետք է իրականացնել… Այսինքն դա տևական ժամանակ պահանջող աշխատանքներ են։ Այո, հա։ Պետք է նաև հետևել վայրի կենդանիների շարժին, յանց պահվածքին, այդ գործով զբաղվող կազմակերպությունները պետք է, ուրեմն, վայրի կենդանիների մոտ կասկածելի նշաններ նկատելու դեպքում իրականացնեն դրանց որսը։ Նաև հետևեն թափառող կատուների, շների հաշվառմանը, պահմանը, դրանց վակցինացմանը։ Երևի ամենակարևոր հարցերից մեկը հենց դա է, որ պետք է հետևեն։ Ամենակարևորը դա է։ Իհարկե, հենց նրանցից է այդ ամենը գալիս։ Շնորհակալություն ձեզ հետաքրքիր և ինֆորմացիոն զրույցի համար։
Շնորհակալություն ձեզ։ Իսկ այս պահին մեր եթերը շարունակում է Անգելինա Հակոբյանը իր օգտակար խորհուրդներ էջով։ Հետաքրքիր է Ձյան Անգելինան այսօր ինչի մասին է խոսելով։ Պատմեմ, Անգելինան այսօր մեզ կպատմի, թե ինչպես կարողանանք դուրս գալ դժվար կացությունից առանց հոգեբանի օգնության։ Պատկերն ավելի պարզ իմանալու համար եկեք միասին դիտենք, այնուհետև կվերադառնանք տաղավար մեր հյուրերի հետ։ Դիտենք։